Բարի երեկոս, ելեւորձադիտողներ, մենք շարունակում ենք հետևել կարևորագույն իրադարձություններին։ Դու գիտեք, որ Իջևանում բավական լուրջ զարգացումներ եղան բախումներ ոստիկանության հետ, խնդիրը անտառը կտրելու, անտառը որպես փայտ դարձնելու թույլտվության շուրջ էր։ Մենք այսօր կզրուցենք Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանի հետ, բարեկամ պարոն Չոբանյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Պարոն Չոբանյան, տեսեք, օրենքը, որով արգելվում է կտրել անտառը բիզնեսի համար, կար երկար տարիներ են որում, կային բոլոր պետական մարմինները, որոնք պետք է վերահսկեին, թույլ չտային որևէ բողոք, հանրահավաք, ցույց չկար, ինչու հիմա եղավ։ Բարի երեկո։ Նախկին իշխանությունների ժամանակ ակնհայտ հասարակությունը երկու մասի էր բաժանված, երկու շատ մեծ մասի, երկու գլոբալ մասի, արտոնյալների և սովորական քաղաքացիների։ Նախկինում, եթե ես և դուք գնայինք անտառ փայտ կտրելու, մեզ անպայման կբռնեին, եթե մենք փորձեինք այդ փայտը վաճառենք, մեզ անպայման կբռնեին և կտուգանային։ Այսինքն, սովորական քաղաքացին, սովորական մահկանացուն չէր կարող դա անել, դու պետք է ունենայիր որոշակի թույլ տվություն այն մեխանիզմերի մեջ, որոնք որ աշխատում էին, և դրանք հիմնականում հենված էին երկու ուժի վրա՝ կրիմինալ և իրավապահ։ Այսինքն, այս երկու ուժերը համագործակցաբար ապահովում էին անտառի թալան, անտառի ոչնչացումը և ոչ օրինական հսկայական գումարների շորթումը։ Եվ այդ գործընթացը այնքան արմատավորված էր, որ բոլորը անգիր գիտեին, թե դա ինչպես է աշխատում ու ինչքան է գնում։ Ասենք, մարդիկ վերցնում էին մեկ թույլտվություն և այդ թույլտվությունը ձեռքից ձեռք տալով անօրինական սկսում են անտառը կտրել, հա, մեկ անգամյա թույլտվության փոխարեն կարող է 100 անգամ այդ նույն թույլտվության փայտահատությամբ զբաղվեին։ Եվ սա անընդհատ իշխել է, և դրա արդյունքում, և ոչ միայն դրա, ես ուզում եմ հասկանանք, որ խոսքը ոչ միայն անտառի մասին է, այլև ընդհանրապես արտոնյալ խավի առկայության մասին է, որոնք հիմնականում մեր հասարակության ոչ արդյունավետ կամ ոչ մտավորական մասն են կազմել, և իրենք դոմինանտություն են ունեցել, և ամեն գյուղում դրա արդյունքում ձևավորվել է ինչ-որ մի հատ կլան, կիսա կրիմինալ, որոնք մինչև այսօր էլ շատերի դեպքում իշխում են այդ գյուղերում, և դա պետք է արմատախիլ անենք, ոչնչացնենք, որպեսզի հնարավորություն տանք նոր մեխանիզմներ և նոր սերունդ, նոր մշակույթով մարդիկ փոխվեն։ Հայաստանում տեղի է ունեցել գաղափարախոսության փոփոխություն, այսօր պիտի կատարենք այդ գաղափարության հիման վրա վարքագծի փոփոխություն։ Այսինքն, առաջ չէին բռնում, հա, ես ճիշտ հասկացա։ Առաջ բռնում էին նրանց, ովքեր որ արտոնված չէին, իսկ ում որ բռնում էին, իրենք որ, ովքեր որ արտոնված չէին և բռնում էին, իրենց ենթարկում էին համապատասխան պատասխան։ Այնտեղ ես ինչքան հասկացա, խոսք էր գնում, որ դուք փակել եք ճանապարհները և թույլ չէ, առաջ փակ չէին ճանապարհները, ասենք, փայտով լի ավտոմեքենաների համար։ Նայեք, Պետրոս, իրականում մեր երկրում երկար տարիներ եղել է անհատական շահի գերակայությունը ազգային շահի նկատմամբ, և դա եղել է ներքևից վերև, այսինքն կառավարության անդամները, նախարարները լիցենզիա էին տալիս իրենց շահ ունենալով, թույլ տվություն էին որևէ տալիս իրենց շահ ունենալով, նույնիսկ օրենսդրական նախագծեր էին գրում և օրենքներ էին մշակվում անհատական շահերի հենքի վրա, այդ թվում ընտրաձայներ և այլն, այս ամեն ինչ էլի անհատական շահ, դա հանրային շահ չի, դա ազգային շահ չի։ Ազգային շահ և պետական շահը ընդամենը խոսակցություններ էր, որոնք ոտնահարվում էին ամեն տեղ։ Եվ այդ վերևից իշնում էր մինչև ամենակենցաղային մաս, ընտանիք, իշնում էր մինչև ամեն մի դպրոց, ամեն մի հիվանդանոց։ Այս ամբողջ պրոցեսում ուղղակի մասնավոր շահը գերակայում էր անհատական շահին, ինչ-որ չինովնիկ ինչ-որ քայլ էր կատարում ասելով, բա իմ քյարը որն է։ Եվ սեփական քյարի ինստիտուտն էր աշխատում նախորդ ժամանակում։ Եվ այսօր կատարվում է դիմադրությունը ըստ էության ազգային շահի և մասնավորի միջև է։ Երբ որ մեկ անգամ վերջապես հաստատական և միջևերջ մենք կանգնեցինք և պահանջեցինք ազգային շահի գերակայությունը, պետականության գերակայությունը, և այդ մասնավոր շահը տարիներ շարունակ սպասարկած և
այսպես ասած կրիմինալ զանգվածը եւ աշխատավոր զանգվածը պատրաստ չէր դրան, որտեւ ինչպես թե մեկ տարիներ շարունակ մեզ անընդհատ նույն բանն են ասել, բայց մենք չենք կարել։ Իջևանի դեպքերը եւ տնտեսական, եւ բնապահպանական, եւ քաղաքական արձագանք ստացան։ Նույնիսկ հայտարարվեցին մարտի 1-ի հետ, ես տեսա տենց օկտատեր կային։ Այո, դեպքերը ունեին տնտեսական, քաղաքական եւ բնապահպանական շարժարիտ եւ հետեւանք կունենան համապատասխանաբար, ես մի հատ էլ կավելացնեի մշակութային։ Հիմա անդրադառնամ առանձին։ Որն է տնտեսական էֆեկտը։ Տնտեսական շարժարիտը, դա մոտորապես այն ինչի մասին խոսեցի, այսինքն բոլոր բնակավայրերում, ամբողջ Հայաստանի հանրապետությունում տնտեսական որոշակի տնտեսական շահերի մեխանիզմը ձևավորվել եւ այդ տնտեսական շահերի մեխանիզմի վրա նստած են մարդիկ, որոնք որ գերշահույթներ են ստացել։ Այսինքն անտարը կտրում էին Հայաստանում։ Անտարը կտրում էին տարեկան 40 միլիոն դոլարի շահույթ։ Ես կարծում եմ դա ավելի փոքր է, բնականաբար որոշակի օրեն գնահատված ցուցանիշ է, որը հնչեցրեց բնապահպանության նախարարը։ Ես կարծում եմ դրանք ամենահամեստ հաշվարկներն են տարիներ շարունակ անտարը եւ հանրային սեփականություն հանդիսացող բազմաթիվ արժեքներ ուղղակի մղսվել են։ Այդ արժեքների մեջ է անտարը, այդ արժեքների մեջ են քաղաքային այգիները, այդ արժեքների մեջ են հայամանքային սեփականությունները, շենքերը, տարածքները, հողերը, ամբողջը մասնավորեցվել է, վերավաճառվել է տասնապատիկ, հարյուրապատիկ, հազարապատիկ բարձր գներով, եւ այսօր էլ նույն բանն է կատարվում։ Ուղղակի մենք ընդդիմացանք եւ ընդդիմանալու ենք մինչեւ վերջ ու բոլոր ուղղություններով, եւ անտարով, եւ զբոսայգով, եւ հանրային սեփականություն հանդիսացած հողերով, անկախ նրանից, թե իրավական առումով այդ մարդիկ ինչքանով են գրագետ եղել իրենց սեփականություն ձևակերպելու համար։ Եթե քաղաքապետը ունի մի քանի 100 սեփականացրած տարածք եւ դա սեփականացրել է իր զոքանչի, իր կնոջ, իր հորեղբոր տղայի անուններով, այստեղ հանցակազմը ակնհայտ է եւ մենք ամեն բոլորի հետեւից գնալու ենք։ Այս օրերին մենք ուղղակի տեսենք ջրի երես դուրս եկած մարդկանց։ Մենք իրականում շատ քիչ երևացին այս օրերի ընթացքում այն մարդիկ, ովքեր ստորջրյա քարերն են եւ իրական ուղղորդողներ կային, այդ բնականաբար ուղղորդողներ կային, որտեղ առանց ուղղորդման ինչպես կարելի է, բնականաբար ոչ, չեմ կարող այդպեսի հայտարարություն անել, բայց ենթադրում եմ, որ առաջիկա միջապան մարմինները այդ հայտարարությունը կանեն։ Մենք հայտնաբերել ենք կապոցներով հարյուրավոր մահակներ։ Դուք կարող եք ասել, թե առանց ուղղորդելու ինչպես կապոցներով մահակներ։ Այո, այդ օրերին։ Այո, բաժանվել են, դուք տեսել եք, չէ՞, նկարահանված որոշակի կադրեր կային, որոնք հրապարակված էին։ Եվ ակնհայտ է, որ սա ուղղորդում է եղել, եւ քաղաքական կոնտեքստը հենց դրա մեջ է, որ հատկապես նախկին իշխանության կողմնակիցները, ում կա պատրաստած, ում պատրաստած համակարգն է սա, ում ծառայել է այս համակարգը, ոչ միայն տնտեսական առումով, ոչ միայն սոցիալական առումով, այլև քաղաքական առումով, վերարտադրելով իրենց տարիներ շարունակ այս համակարգը, իրենք ատամներով նախ պիտի պահեին, եւ երկրորդ օգտագործեին այս առիթը բենզին լցնելու կրակի վրա։ Պարոն Չոբայան, կար նաեւ սոցիալական կողմ այս խնդրի։ Մարդիկ ասում են, անտառը կարևոր է, ծառը կարևոր է, բայց եկեք անկեղծ ասենք, արդյոք մարդը ավելի կարևոր չի, եթե այդ մարդիկ աշխատանք չունեն, ծառն էլ կողքնա, գուցե այդտեղ ինչ որտեղ բացատրելի է, ինչու է երկրորդվում բնությունը, անտառը եւ այլն, քանի որ այդտեղ մարդու ապրելու խնդիրն է։ Նայեք, ես սա նորություն չի։ Իրականում բազմաթիվ բացասական վարքականորեն մենք ժառանգել ենք սովետական տարիներից, երբ որ բոլորին էր եւ ոչ մեկին էր։ Եվ այդ հանրային սեփականության գիտակցությունը, ուրեմն գաղափարախոսական առումով իրականում չկար, դա մի ֆիքսեր։ Դա ընդդեմ է, որտեղս կարելի էր գողանալ։ Դա ընդդեմ որտեղս կար, ոչ թե կարելի էր, այլ պարտավոր էր գողանալ։ Ոնց թե կարելի էր չգողանալ, այսինքն գործանի տնորենը գողանում էր երկաթը, բանը պահակը գողանում էր պադոնը, որով որ այդ երկաթը բերել են, հա, այսինքն բոլորը այդ շղթայից օգտվում են եւ այդպես էին սովորել։ Եվ անկախացումից հետո, քանի որ որակյալ մասը զբաղված էր պատերազմով, քանի որ որակյալ մասը զբաղված էր տնտեսությամբ, անվորակ մասը, որոնք որ այդ պահեստապետներն էին, չգիտեմ ովքեր էին,
եւ փող էին վաստակել այդ ընթացքում եւ նույն մեթոդներով աշխատում էին այդ տարիներին, իրանք սկսեցին դառնալ դոմինանտ։ Եվ երբ որ հետ նայենք, տեսնենք թե ովքեր առաջին հերթին ստացան իրավասություններ, այդ նույն գեներալիցետը, ովքեր որ արտոնյալ խավ համարվեցին եւ նույն անտարը իրանք էին գրփում թալանում, ամենադաժան ժամանակաշրջանը Տավուշի անտարների համար եղել է այդ գեներալիցետի իշխանության ժամանակաշրջանը, երբ որ այնքան լկտի էին, որ այդ անտարը հատում էին եւ մշակում էին հենց անտարի մեջ։ Պետական զինվորական գեներատորներով իրենք կառուցել էին անտարի մեջ սղոցարաններ եւ հենց անտարի մեջ մշակում էին։ Իսկը չէին էլ բանանում, այսպես չարչարվում, տեղափոխում եւ այլն, եւ չէին թաքցնում։ Դարվում էր բանակի ուրեմն վառելիքով, առվում էր բանակի տեխնիկայով, առվում էր զինվորականների ձեռքով, ինչ որ մեկի կամ ինչ որ խունտայի, որը նույն նախկին իշխանական համակարգներ իրանց կոկորտները լցնելու համար։ Եվ դրա համար էլ մենք չենք կարողանում ոտքի կանգնել։ Այսօր որ նայում ենք, թե ինչքան են գրպել եւ ինչ վարքականանոր են եղել, զարմանում ենք, թե այս երկիրը ինչպես է գոյատևել մինչեւ հիմա։ Այսօր կար Արբանյակից նկար Տավուշի անտառների, որտեղ երևում էին, թե երկու տարին մեկ ինչպիսի փոփոխություններ են եղել անտառում։ Մենք երջանիկ մարդիկ ենք, որ այսօր հնարավորություն ունենք կանգնեցնելու եւ մեր ձեռքերով կանգնեցնելու դա։ Եվ մենք ոչ միայն կանգնեցնելու ենք, այլև մենք հսկայական աշխատանք ունենք անտարի վերականգնման առումով։ Եվ այս աշնանը դուք կտեսնեք, որ մենք էական փոփոխություն կանենք անտարի վերականգնման, այսինքն նոր տնկարանների, ոչ միայն ուղղակի տնկելու, այլ տնկարանների առումով։ Այդ կորուստները միանշանակ հնարավոր է վերականգնել, եւ մենք ասեմ ձեզ, 5 տարիների ընթացքում պետք է այնպես անենք, որ ոչ միայն կորուստները վերականգնենք, այլև ունենանք ավելի մեծ ծածկույթ անտարային, քան թե կորցրել ենք նախորդ 20 տարիների ընթացքում։ Պարոն Չոբանյան, եւս մեկ կետ կար քննարկման խոսքը, ոստիկանություն, քաղաքացիներ բախում էր, ասում են, այ ահա տեսեք, ժողովուրդը դուրս եկավ ոստիկանության։ Նայեք, իրականում ոստիկանությունը եւ պետական ամբողջ համակարգը ոչ մի բանի դեմ դուրս չի եկել, այլ դուրս է եկել հանուն։ Դուրս է եկել հանուն պետականության պաշտպանության այն է։ Ժողովրդի սեփականությունը հանդիսացող, հանրային սեփականության հանդիսացող, անտարի պահպանության, որը ոչ միայն վերաբերում է Տավուշին, Տավուշի բնակիչներին, Հայաստանին, այլև ամբողջ աշխարհին բնապահպանական տեսանկյունից, պետությունը դուրս է եկել հանուն ստրատեգիական ճանապարհի պահպանության, այսինքն անվտանգության ապահովման, եւ ես մեկ անգամ առիթ եմ ունեցել ասելու, որ միակ սխալը, որ մենք թույլ ենք տվել այս ընթացքում, դա այն եղել, որ մենք թույլ ենք տվել 5 րոպեից ավել պետական ռազմավարական ճանապարհը փակվի։ Միակ սխալը, որ թույլ է տվել պետությունը, եւ այդ թվում միակ սխալը, որ պատասխան։ Ձեր ընդդիմախոսները արդեն պատասխանել են ձեզ։ Համեցեք։ Հեղափոխության ժամանակ փողոցներ էին փակվում, ինչու այն ժամանակ այլ էր։ Հեղափոխությունը տեղի ունեցել հանուն արդարության եւ օրինականության։ Եվ այդ ճանապարհները փակվել են հանուն արդարության եւ օրինականության, եւ ոչ թե եւ մենք թույլ չենք տա հանուն անօրինականության որևէ ճանապարհ փակվի։ Այսինքն դրանք տարբեր բաներ են եւ անհամեմատելի են, հակառակ երևույթներ են դրանք։ Հեղափոխությունը եղել է հանուն արդարության եւ օրինականության։ Գիտեք, այստեղ մի հարց եմ ուզում անդրադառնամ, որ քիչ ենք անդրադարձել, բայց շատ կարեւոր է։ Դուք էլ երևի լսել եք, որ ասում են ժողովուրդը լոդր է, որ աշխատող չկա եւ այն այդպեսի բաներ շատ են ասում։ Նայեք, մարդիկ սովորել են։ Գիտեք, դուք հրապարակել եք, թե ինչքան աշխատատեղ կա։ Այո։ Տավուշում։ Այո։ Այսօր մենք ունենք 1000-ից ավելի աշխատատեղ Տավուշում։ Այսօր միայն 320 աշխատատեղ հայտարարել ենք չհաշված զինվորական ծառայությունը պայմանագրային զինծառայողները։ Միայն 320 տարբեր աշխատատեղեր, շինարարությունից սկսած դպրոցով եւ տեքստիլի արտադրությամբ, տեքստիլ աշխատատեղերով ավարտված։ Այսինքն դրանք ոչ բարձրակարգ աշխատատեղեր են, եւ մենք պատրաստ ենք նույնիսկ վերապատրաստման աշխատանքներ անել։ Մենք հայտարարել ենք, անընդհատ աղաղակում ենք սրա մասին, բայց երբ որ մարդը սովոր է անաշխատ ձևով ուղակի գողանալ, անսպասում է 4 օր աշխատել, ամեն օր 50-ից 100 հազար դրամ իր գրպանը դնել, ինչի՞ պետք ինքը 20 օր աշխատի, ամեն օր 10-15 հազար իր գրպանը դնել։ Տեսակ են երիտասարդին,
Չեմ ուզում։ Ու երիտասարդ էր, այսինքն գիտեք ինչ, այդ երիտասարդը իրականում ես իրան անձամբ չեմ ճանաչում, բայց ինքը համապատասխան ընտանիքում էր մեծացել, որտեղ որ ինքը ծնվել է այդ միջավայրում։ 10000 դրամն ինչա որ դրամը։ Այո, 10000 դրամը ինչա, ես 50-100000 դրամ եմ աշխատում մի օրում, այսինքն ես գողանում եմ, ու ճիշտ էր արձագանքը մարդկանց, որ այսինքն դա նշանակում որ կարաս հիմա այսօր մտնես ինչ սուպերմարկետ, վերցնես ուղակի տանես, ասես ես սենց եմ ուզում, բապտի ընտանիք պահեմ, սուպերմարկետը տեր ունի, պետությունը տեր չունի։ Եվ ես շատ շնորհակալ եմ, որ իրականում մեր հասարակության մեծ մասը, ոչ թե մեծ մասը, այլ ամբողջ հասարակությունը մեզ պաշտպանեց, ամբողջ հասարակություն, այնքան փոքր են զանգվածը, որը որ ձեր ասած ընդդիմախոսում է մեզ, եւ հիմնականում դրանք ավելի քաղաքականացված զանգվածներ են, կամ ուղղակի ես ցավում եմ նաեւ որոշ լրագրողներ, որ այդ թեզն են պարում, որովհետեւ դա ոչ մի քննադատության չի դիմանում, իրենք վաղը ամաչելու են իրենց ասածների համար, երբ որ այդ մշակույթը իրականում վարկագից դառնա, իրենք կոծկելու են իրենց գրածները, իրենց հարցերը, իրենք կոծկելու են այնպես, որ կամ էլ իրենց երեխաները վաղը իրենց ամոթ են տալու, երեխաները չտան թորները տալու են, որովհետև իրենց երեխաները, եթե իրենց ստեղծած պետությունում են մեծացել եւ բարգերում, իրենց թորները մեր ստեղծած պետությունում եւ բարգերում են մեծանալու եւ ամոթանք են տալու իրենց ծնողներին, որ ես ինչ էի կարում, դուք ես ինչ մոնստր եք, ամբողջ աշխարհը ուրեմն սխալա, դուք ճիշտ եք։ Նույն իջևանցիները մի քանի օր առաջ Ամերիկայում, կարծեմ Գլենդելում, ինչ որ այգու պաշտպանության իջևանցի բան, իջևանցիներ ինչ որ բնապահպանական ակցիա էին կազմակերպում մի քանի օր առաջ, նույն օրերին, գիտեք, շատ հետաքրքիր է։ Եվ բնականաբար մենք չպետք է տրվենք, մենք ես այդ երեկոյան դուրս եկա, երբ որ քայլում էի իջևանում, մարդկանց հետ էի զրուցում, ոչ մեկը չէր պաշտպանում այդ ինչ վիճակ այսօր 50-100 հոգում։ Իջևանում շատ հանգիստ վիճակ է, եւ Իջևանում առողջացման վիճակ է, շատ ավելի առողջ վիճակ է, քան 10 օր առաջ։ Շնորհակալություն, պարոն Չոբանյան։ Շնորհակալություն։ Սիրելի հեռուստատիտողներ, մեր հյուրը Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանն էր, մենք ուշադրության կենտրոնում կպայենք թե բնապահպանական հարցերը, թե կոնկրետ Իջևանի, Դիլիջանի եւ Տավուշի անտառների հետ կապված խնդիրները, կհանդիպենք ստեսություն։